44-օրյա պատերազմի նահատակ Ժորա Մարտիրոսյանի մոր Տիկին Գայանեի և Նիկոլ Փաշինյանի որդի Աշոտ Փաշինյանի միջև օրերս տեղի ունեցած միջադեպի առիթով ընդդիմադիր պատգամավոր Գեղամ Նազարյանը դիմում է ազգային անվտանգության ծառայությանը։ Ինչպես կարելի է երկրի ղեկավարի որդուն այսպես անպաշտպան թողնել, իսկ գուցե մի օր էլ ինչ-որ տհաճ միջադեպ շատ այլ ավելի վատ մարդկանց կողմից իրականացվեր։ Շեշտելով, որ ծնողները խոցելի են այն պատճառով, որ մշտապես ծանր հոգեբանական վիճակում են գտնվում, Գեղամ Նազարյանն ասում է. Անբարոյականություն է օգտվել զոհված հերոս տղերքի ծնողների հուզական վիճակից։ Նույն կինը, որը այսօր հայտնվել է այդ վիճակում, միայնակ պահել, չարչարվել, մեծացրել է իր որդուն և բնական է, որ ինքը կգտնվի շատ բարձր հուզական վիճակում և նրա կողքին լինելու փոխարեն, նրա պահանջները նորմալ ուղղորդելու փոխարեն պետք չէ նրանց դրդել կամ հասնել են վիճակին, որ այսպիսի անհասկանալի, անընդունելի ու բոլոր ծնողների անունից եմ ասում, շատ-շատ ծնողների, որ սա մեզ էլ շատ անցանկալի վիճակի մեջ է դնում։ Մենք կարող ենք նաև պահանջել դատական իշխանությունից, որպեսզի դատական իշխանությունը առաջնորդի բացառապես օրինականության սկզբունքով և բացառապես այն գործիքակազմը, որը նախատեսված է սահմանվության և օրենսդրության դատական իշխանության համար, և չմոռանանք, որ դատական իշխանությունը նախ եւ առաջ ստեղծված է արդարադատություն իրականացնելու համար, իսկ արդարադատություն իրականացնել նշանակում է, որ դատարանի համապատասխան ակտ պետք է հասկանալի եւ ընդունելի լինի հանրության համար։ Այլանդակություն է այդ ծնողների զգացմունքները օգտագործել քաղաքական հարաբերություններ կառուցել, այլանդակությունը, սա պետք է բացառելի։ Վիգեն Խաչատրյանը նաև ընդգծում է, զոհվածների հարազատների հետ շատ զգույշ պետք է լինել, միաժամանակ նկատում է, զավակները ծնողների համար պատասխանատու չեն և սա պիտի մարդկանց մեջ արմատավորվի։ Ինչ կապ ունի այդ երեխան ծնողին, չես դիմում երեխային, գնա ծնողից պահանջի, այսա մենք պիտի դատապարտենք, և եթե մենք այսպիսի վարքագիծ ունենայինք, այս դեպքը չէր լինի, այս կալանավորման վեճը չէր լինի, գիշերային, գիշերվա կեսի փողոցներ չէին փակի, բայց տեսեք ովքեր են կազմակերպում։ Այդ մարդիկ ամեն գնով պատրաստ են գալ իշխանության, ամեն գնով արյունթափ են, գնդակահար են, չգիտեմ, պարատական հեղաշրջման են, այնքան որ հայտնվեն աթոռին։ Պատգամավորը թերևս չէր հիշում, թե փողոց փակելով ովքեր վերցրին իշխանությունը 5 տարի առաջ։ Մոսկովյան եռակողմ հանդիպումից Վիգեն Խաչատրյանն ակնկալիքներ չունի, իսկ որ այսօրվա իրավիճակը հետևանք է պատշաճ ընթացակարգով ՀԱՊԿ-ին չդիմելու, իշխանական պատգամավորը հակադարձում է։ Հայաստանի իշխանությունները շատ հստակ ասել են, որ մինչև խոսել օգնության մասին, համագործակցության մասին, որպես ռազմավարական գործընկեր, Ռուսաստանը պարտավոր է հայտարարի, որ Ադրբեջանը ագրեսիա է ենթարկել Հայաստանի տարածքներից պիտի դուրս գա, քաղաքական գնահատական ենք պահանջում։ Արձագանքելով Արցախում ներքաղաքական զարգացումների մասին հարցին, Վիգեն Խաչատրյանն ասում է, Արցախը խնդիրներ է ունենում, հենց որ հակադրվում է Հայաստանի իշխանություններին։ Եթե Հայաստանի իշխանությունները վճիռներ են կայացնում, նրանք մի փորձեն հասկանան դրա պատճառները և չհակադրվեն, եթե չեն կարող օգնել, գոնե չխանգարեն, այսա կամ էլ ինքնուրույն լուծեն իրենց հարցերը։ Խաչանուշ Գրիգորյան, Աշոտ Ադումյան, Լրաբեր։